ավասի գալիս է եւ մենք պետք է ակնկալենք, որ նա կհարգի ծառայության զոհերի հիշատակը, կամ պետք է այս հարցը հնարավոր համարենք, կամ այս քայլը հնարավոր համարենք, կնշանակի զբաղվել էժանագի պիարով։ Դու կարծես Ավաշ Քոչյանն այդքան չէր պատկերացնում, որ նա չի գա։ Չէ, ես նորից եմ ասում, դրդապատճառները վարա։ Մեզանում այս ուրեմն բանը, ինչպես ռուսներն են ասում, կվասային հայրենասիրությունը, հա, այսինքն խաբուսին, այսինքն псևդո հայրենասիրությունը, որովհետև ես դա հայրենասիրություն չեմ համարում, երբ մարդը մի բան է ասում, որ բիզի հերթական անգամ բոլորը համոզվեն, որ մեր ուրեմն մեզ վիճակված է, կամ մեզ բախտ է վիճակվել ապրել բարի հույսերով